ընդդիմությունը դա չի կարողանում օրակարգ բերել, օրակարգ դարձնել, չի լինում, չի լինում, ախպեր, ցավոք սրտի, ու դա գալիս է ներքին վիճակից, ընդդիմության ուժային աղբյուրների չափից, որը որ չկա ըստ էության։ Բացի այդ, այսօր մեր ընդդիմությունը ներսում կռվի մեջ է իրար մեջ, հա, իրական ընդդիմության մասին է խոսքը։ Այն մարդիկ, ովքեր որ պետք է նստեին նարատիվներ մշակեին ընդհանուր ճակատով Նիկոլի դեմ կռվելու, նարատիվներ են մշակում ամեն մեկը իրա դեմ, իրար դեմ։ Այդ է վիճակը, ցավոք սրտի, հասած ենք այդտեղ, դրա համար հիմա ինչ պրոակտիվություն, ես չեմ ակնկալում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես չեմ ակնկալում, շատ ցավալով, բայց չեմ ակնկալում, ես կարծում եմ սենց դեռ մի 20 տարի կգնա, ոչ թե Նիկոլի իշխանությունը, այլ առհասարակ ընդդիմադիր ընդդիմության իշխանության որակական վիճակը, եւ գոնե մեր երեխեքի ժամանակ հույս ունենանք, որ քաղաքականությամբ զբաղվող մարդկանց պարագայում մի քիչ մշակույթը զարգացած կլինի ու կսկարանանք այդ սպասենք։ Թե չէ մեր նման երկրներում շատ նորմալ է, որ հիմնական քաղաքական օրակարգի ձևավորողը, առաջ տանողը իշխանությունն է։ Այնս որ ես շատ նորմալ եմ համարում, անկեղծ։